Rija, հաստատվողությունը սրսեց, բան։ Այսինքն նա պետք է ներդաշնակվի այն ամբողջ միջավայրի հետ։ Այդ պարագայը, պարոնը այդպես խոսեց, ճիշտ է, չափերը կա քաղաքում։ Լավ տևեր կա քաղաքում, թող մտածեն որ քանի որ ես հասկանում եմ սա ինչու համար է դնում Արամի փողոցի վրա, կապած ամեն հետ։ Բայց եթե կարող է լավ արձանագրվի, եթե ամիջ արդար լինի եւ այն եղանակ ինչ եղանակով որ այդ մրցույթը անցկացնում, որևէ լավ արդյունք մենք չենք կարող, որովհետեւ այդ խարդախ ճանապարհով չես կարող լավ բան ասել։ Ես ասում եմ ամենալավ տեղը իհարկե կապետ լինես Արամի տան մոտ ընդհանրան անալով եւ ներդաշնակելով այդ արսանը հաշվետանի հետ, չնիս հետոստություն ստեղ, արսանը նաև միջատում է նաև, բայց սավոս դիպանում այդ է պարոշում հին երևան հասկացողությունը, իշուտ եմ հնարվորը կա կամրասնել եվ վերանայել այդ որ զնտած ստեղ ոչ։